Էլին արդեն քշմա։ Ոնց քշմա, բա հերախոսով ինտերվյու չէր գալի։ Ինչ ինտերվյու, ինքը քնած էր։ Ու հիմա սամալյոտա քշում։ Կներես ախպերս, բայց մենք հլա ահագին պլանավորելու բան ունենք։ Չես տեսե՞ որ գրած ամրացրեք գոտիները։ Չէ, չեմ տեսե։ Ելենստի, ու կայնելու ձեն նստած կայներ։ Կնդալու է։ Սրամիտ տղա է, հա, կարքին կայֆեր ա բռնում։ Հենց այդ ռույլը փռցիր, ես ընկա պոլերին, բան։ Ես ուրախ եմ, որ էլ ջղայնացած չես։ Լավ, հմի գործը, ժամը 8-ին պտի բանկետի տեղ ըլնես։ Ուրեմն լսի, այ ջայել, Կելի Ռոբինսոնը կյանքում ժամը 8-ին չի եկե բանկետ, ու այսօր էլ չի գա։ Լսիլը, դու քո մասին միշտ երրորդ դեմքով ես խոսում, դրանից գժվել կարելի է։ Մինչև 11-ը մի գժվի, որովհետև դրանից շուտ ես քո քնձլոտ բանկետին չեմ գա։ Տղեք, հլը մեզ կներեք, 11-ին այդ բանկետը կպրծնի, ու էտի շատ վատ։ Որ բանկետում, որ ես եմ ըլնելու, էտի 11-ին չի պրծնի։ Սենց մենք գործը պրավալ կտանք։ Գործը ինչից ա պրավալ էթում։ Պրավալ էթում նրա համար, որ բանկետը պրծնում ա 11-ին։ Դրա համար է շուտ չեմ գա, լսա՞ր։ Դե լավ, տղեք, ինքը խնդրեմ, որ հետս գան։ Ճիշտ ա, գնա խնդրի։ Ուսով եմ տղեքը շպիոնսկի ապարատուրայի հետ կարում են, չէ, աշխատեն, երևի ձևերը կիմանան։ Ինչ ապարատուրա, արա կայնիլ է։ Մի հատ դու իմ բան ունեմ մոտս, ինքը բացվում, հա, մեջը բան կա, էդի պտի դնեմ աշկիս, սեն մյուսն է տամ տղեքից մեկին, ու ինչը որ ես եմ տենում, իրանք է կտեմ։ Հոպ, կայնիլ, արա, արա, այդ տվարները տեխնիկայի հետ չեն կարում աշխատեն, կտանք փչացնեն, ասում ես սրան ունի ինչա։ Պալիմերնի փոխարկիչ։ Քյասար պալիմերնի ագնոսները, տոլը մի հատ փորձեմ, արա։ Համ ինչ, եսի կոխը մաշկե։ Հա, բիբիտ վրա։ Եսի շպիոների մարա։ Հա, ուրեմ դնեմ եմ։ Իսկ իմ աշկի վրա կամերա կա։ Պարզա, բա համ ինչ, դու մի բան տենը մեզ։ Չէ, բա հիմա տենը մեզ, լավա, չէ, տելևիզորն եմ տենը, մարա, կոտեսած եմ տենը, նայմ եմ կեզ, ընձի նայողին ունձ եմ տենը, Կելի Ռոբինսոն։ Բա եսի նայ, կպցրա ականջիտ հետև, եսի լսող պրի բով։ Պարզա, եսի հակցն եմ ստեն։ Դու լսը մեզ ընձի։ Ա, ձենը տուղեղիս մեջ ա, ալխ ես իշ կայվա։ Վել գործ անելուց եսի կոգտագործենք։ Ժամը 11-ին։ Չէ, չէ, ինչ 11-ին։ Ես կեզ ասի 11-ին, Ռոբինսոն ասես 11-ին, վերջ, արա, դու ունիշ վայրեն չունես, թուլցի, ես կեզ սի 11-ին, յան տու արա, դսմա։ Ուրեմ հետ տու։ Եսա, բա ոնց, խլի, արա, ես իշ կայվա, ոնց որ եսի վրա խժամ, ես Կելի Ռոբինսոնն եմ, 570, ուրեմ ես որ մեկին տպմ եմ, էտի սենց ալնեմ, հա։ Ինչ ես լրվե վրս, մի բանով զբաղվի էլի։ Դե լավ ախպեր։ Թե չէ, ավային գել ես, Սեսյան ենյամ, որ ինչ, գրջիքների մոտ ես, հետը, արա դզմա։